Ավել է հայկական բեռնատարները Լարսի ճանապարհին են կուտակումները, մրգերը փչանում են, բանջարեղենը այդ թվում նաև, ընդհանրապես հայկական կողմը ինչ է անում բեռնափոխադրումները տեղ հասնելու համար, եւ արդեն գիտենք, որ սեզոնը բացվում է արտահանումների, այս խնդիրը ո՞նց է կարգավորվելու։ Շնորհակալություն հարցի համար։ Իսկապես մենք շատ մտահոգ ենք այն իրավիճակով, որը ստեղծված է վերին Լարսի անցակետում, եւ կարելի ասել օրական մի քանի ժամ ես եւ իմ գործընկերները զբաղվում ենք հենց այդ անցակետի հետ կապված հարցերով, եւ ոչ միայն ես, այլ էկոնոմիկայի նախարարության, այլ նաեւ ՊԵԿ-ը, արտգործ նախարարությունը, տարածքային կառավարման եւ ինտեգրացիոսկայի նախարարությունը, մեր ռուս գործընկերների հետ կարելի ասել ամենօրյա կապի մեջ ենք եւ տեսնում ենք, թե ինչպես են իրենք ջանում, որպեսզի այսպես վերին Լարսում առաջացած կտրուկ աճը բեռնափոխադրումների, որովհետեւ դու գիտեք ամբողջ եվրոպական ուղղությունից եկող բեռները, որոնք գալիս էին առաջ Բելարուսիայի եւ Բելարուսի եւ Ուկրաինայի տարածքով, այժմ արդեն ստիպված են մեծ շրջան գծել եւ Թուրքիայի եւ Վրաստանի միջոցով մտնել Ռուսաստան, եւ դրա պատճառով այնտեղ առաջացել է շատ մեծ խցանում։ Այնուամենայնիվ հասկանալի է, որ արտանողների համար շատ ծանր խնդիր է, եւ մենք մի քանի ուղություններով աշխատում ենք, որպեսզի թեթեվացնենք այդ բեռը։ Առարկայական, դու գիտեք, որ Լաստանավի վերաբերյալ որոշումը կայացվել է, եւ ինչպես եւ պլանավորել ենք, հունիսի 15-ից պետք է գործի Լաստանավային հաղորդակցությունը Վրաստանի եւ Ռուսաստանի միջեւ, որը թույլ կտա, որպեսզի մենք որոշակի բեռների առումով էապես թեթեվացնենք ճանապարհին, կարողացեն դրա համար հատկացրել մոտավորապես 2.5 միլիարդ դրամ գումար առաջիկա 6 ամսվա սուբսիդավորման համար։ Դա շատ վերջացնեմ, ներողություն, դա շատ կոնկրետ առաջի բանը։ Երկրորդը, ես անսահաճապատ ունեցել եմ խոշոր խորհրդակցություն մեր ռուս գործընկերների հետ, մենք իր այդ պլանավորել ենք հունիսի 11-ին հանդիպել նաև վերին դարձում, իրար հետ հասկանալ, թե ինչ հնարավորություններ ունենք էլ ավելի արագացնելու վերին դարձի թողունակությունը։ Ես կարծում եմ, որ մենք հիմա մեր ամենօրյա աշխատանքով, աշխատանքային ռեժիմով կարողանանք այնպես անել, որ սեզոնի սկզբին այս լարվածությունը էապես թուլացնենք։ Եթե տեղյակ եք, ընկերությունները չեն դուրս գալիս սեղծով, իրավիճակից ելնելով, այդ դեպքում փոթի Լաստանավային նավահանգստի բեռնափոխադրումները ինչպես են իրականացվել։ Դուք սխալվում եք, սեղծով աշխատում, չէ, դե ես ձեզ ասում եմ, որ այդպիսի տեղեկությունները ճիշտ տեղեկություններ չեն, սեղծով աշխատում են, մենք նաև աշխատում ենք փոթի եւ ռումինական Կոնստանցա պորտի միջև հաղորդակցությունը վերականգնելու կամ ուժեղացնելու համար, որովհետև ըստ էության դեպի Եվրոպա մեր արտահանումներն են կտրուկ քչացել, նաև այդ Լաստանավային հաղորդակցության փոփոխության պատճառով, որովհետև գիտեք, մինչև փետրվար ամիսը այդ աշխատանքը հիմնականում անում էին ուկրաինական Ուկրֆերին, որը հիմա չի անում, բայց իրեն փոխարինում են, բայց դեռևս ծավալները փոխադրման այնքան քիչ են, որ մեզ համար շատ անբավարար են։ Այնուամենայնիվ պետք է նշել գործընկերներ, որ չնայած այս բարդություններին, ապրիլ ամսին մեր մոտ արտահանման աճը 20% է եղել, այսինքն ճիշտ է, բարդությունները շատ են, բայց նաև արտահանման աճն է զգալի բարձր, ընդ որում դա պետք է հաշվի առնել, որ հանքարդյունաբերության մասը մենք ունենք անկում, հա, եւ արտահանումը ոչ հանքահունքային ապրանքների մասով է կտրուկ աճել, ինչը շատ լավ